Մինչ տեսանյութ դիտելը բաժանորդագրվեք ալիքին և սեղմեք զանգակի վրա։ Բարեձեզ, շնորհակալ եմ համաձայնեցիք գալ այս զրույցին, մի քանի թեմայի շուրջ ենք խոսելու, ես այսպես մի քանի հարց տամ, որ դուք ասած կարողանաք արտահայտվել։ Գիտեք, որ այս 3 տարիների ընթացքում շատ է խոսվել այս կանոնության թալանի և կոռուպցիայի մասին, հատկապես պարգևավճարների, և շատ հետաքրքիր է, թե այս փուլում ինչ է տեղի ունենում։ Դուք գիտեք, որ ընտրությունների ժամանակ այդ ամեն ինչը շատ սկսում է այսպես ակտիվանալ, աշխուժանալ։ Լսվում են շատ սպառնալիքներ, կոչեր, ես խնդրեմ, որ Արիան անդրամասի խոսի, դուք էլ իրավական տեսանկյունից, պարոն Պետրոսյան, խնդրեի, որ բացատրեք և էլի ինչ-որ թեմաներ կան, օրինակ մարդը պատրաստ է իր որդուն ուղարկել Ադրբեջան և այլն, չգիտեմ ինչ ինքը պատրաստ դարձավ միայն հետո, երբ որ խոսեց Սերժ Սարգսյանը դրա մասին, այսպիսի թեմաներ, ինչպես է գնահատում այս ընտրարշավը, 10-11 օր է մնացել, ինչպես է իրեն դրսևորում այսօրվա իշխանությունը իդեմս Նիկոլ Փաշինյանի։ Խնդրեմ, ով է ուզում սկսել։ Թող Արյանն սկսի, ես շարունակեմ։ Հենց ամենառաջի հարցը սկսենք, որ Նիկոլ Փաշօղլին, ինչպես որ ես ամեն անգամ միշտ դա շեշտում եմ, լեգիտիմացրել է Թալանը։ Ինչու՞, որովհետև միշտ ինչքան ես իրեն գիտեմ, ինչքան ես ինձ հասկացել եմ իրեն տեսնելով, ինքը երբ որ պատգամավոր ժամանակ եղած, միշտ ազգային ժողովի ամբիոնից գոռում էր, որ նախկինները միշտ թալանում են, տներ են առնում, հազար ու մի հիմարություններ, որ միշտ ինքը դուրս է տվել, իսկ հիմա ինքը օրինական զբաղված է թալանով։ Ասենք ոնց մենք հասկանանք, երևի թե պարոն Պետրոսյանն էլ ինձ կօգնի, այդ հարցում ավելի լավ մատուցել, մարդիկ Նիկոլը և իր թիմը զբաղված են քարոզ արշավով, բայց իրենք ստանում են պարգևավճարներ։ Աշխատավարձ, այո, և պարգևավճար։ Բացի այն, ես ուզում եմ, որպեսզի մեր իրավապահները, չգիտեմ, այս իրավապահների վրա այդքան հույս չեմ դնում ես, այնտեղ կա Աբազը, կա գլխավոր դատախազը, որ սենց պարզապես նստած են և ասենք այդքան չկան, որ իրանք Նիկոլի համար ինչ-որ կանգնեն, ասեն Նիկոլ, արի, մենք քեզ տանում ենք, վсё, խվացիդ։ Այստեղ նայեք, տեսեք, այստեղ ես նշել եմ, եթե Նիկոլ Փաշինյանը, սա ես հատուկ շեշտում եմ հենց իրավապահների համար, եթե Նիկոլ Փաշինյանը գտնվում է արձակուրդում, ինչ իրավունքով է ինքը քարոզ արշավի գնում ծառայողական մեքենաներով և թիկնազորի ուղեկցությամբ։ Դուք հասկանում եք, որ սա ինչ հոդված է, քրեական օրենսգրքի, այս ինչ հոդվածի համապատասխան, երևի թե պարոն Պետրոսյանը ինձ կհուշի որպես իրավաբան։ Հիմա անցնեմ մյուսին, հարգելի ժողովուրդ, կապիտուլյանտ, ցեղասպան, ապիկար, Արցախը, ոնց ասեմ, ատած մարդը, եթե մի մարդ Արցախը սիրեր, երբեք այս ամենը չէր անի, նա ոչ Արցախն է սիրում, ոչ Հայաստանը, նստած հանձնում է ու մարդիկ իրեն սատարող, այն մասան, և ես ուզում եմ, գիտեք ոնց, ես երեկվանից էդ եմ նայում, եկեք նայենք Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան, երբ որ դուրս են գալիս քարոզ արշավի, մարդկանց խավը եկեք նայենք, ինչ մարդիկ են մասնակցում, բայց եկեք նայենք այս ցեղասպան կապիտուլյանտի սատարողներին, ես պարզապես սարսափ եմ ապրում, ասես թե բոլորը վամպիրներ լինեն, մատ հլը տեսեք ովքեր են, ես ամաչում եմ այդ սատարողներին, երբ որ ես տեսնում եմ, բացի այն, հարգելի ազգ, ես Նիկոլի ժողովրդին չեմ դիմում, Ես ուզում եմ ձեզ դիմել, որպեսզի դուք էլ այդ հարցը բարձրաձայնեք։ Նիկոլը դուրս է գալիս քարոզ արշավի, օրենքը խախտելով, պետական մեքենայով, թիկնազորի ուղեկցությամբ, բայց ինքը ոչ մի ծրագիր չունի։ Եթե մի մարդ ուզում է նորից նստի իշխանության, то ոնց ասեմ, տգետ կապիտուլյանտ, դու ոչ մի ծրագիր Եվ թե Սփյուռքի հայությանը
եւ թե հայաստանցիներին դու ինքդ չես ներկայացնում ինչի համար ես դու նստում նստեցիր Արցախը ծախեցիր Զոհեր տվեցիր հազարավոր, որը ես միշտ շեշտել եմ 11,000 ավել, 15,000 երիտասարդներ, անթև, անոտք, անաչք, թողեցիր, 3,500-ից ավել անհետ կորածներ, ըստ օդից կախված լուրերի, 1000-ից ավել գերիներ, դու հիմա նորից, ոնց ասեմ, Հիստերիկի նման, ժեխի նման, դու ինքդ ժեխ ես, որովհետև Փաշողլի, քեզ ուրիշ ոչ մի անվանում ես չեմ կարող տալ, ոչ մի ծրագիր դու ինքդ չես ներկայացնում, ինչի համար ես ուզում գալ նորից իշխանության։ Հայաստանն ես վերջնականապես կործանում, մենք դա քեզ թույլ չենք տա։ Սպառնալիքներ, կամ նախկիններին է քննադատում, Նորից իրեն մասսան, հա որ կային, մասսան, վայ աստված իմ, մասսան, որ իրեն սատարում է, դրանց նորից հրահրում է, նախկինների դեմ, նախկինները 3 տարի է գնացել են, սրիկա, ինչ նախկինների անուն ես տալիս, լավը լինեիր, 20 տարի ժողովրդի ականջին դու նստացրեցիր նախկինները թալանչի են, կազինո են խաղում ես ենան, փաստեր, Կիրտ Ալիևի ինկեր, փաստեր, Արնախում ցեղասպան, ուր են փաստերը, հիմա էլ սպառնալիքներ, դուք հասկանում եք, հային հանում է հայի դեմ բախման, եւ ես դրան սպասում եմ, հասկանում եք, երևի թե պարոն Պետրոսյանն էլ համամիտ կլինի, ինձ հետ, այո, Նիկոլը իր սպառնալիքներով հային հանում է հայի դեմ, Այո, քաղաքացիական բախման է ինքը տանում եւ ըստ օդից կախված լուրերի ամսի 18-ին Նիկոլ Փաշողլին արդեն պատրաստվում է քաղաքացիական բախմանը։ Ըստ օդից կախված լուրերի։ Որդու հետ կապված, որ ինքեն կապիկ շոուն, այո, որ արեց իբրև թե ես իմ տղային տալիս եմ Ալիևին կոչ արեց, հա, որ ես պաշտոնապես ինձ պատասխանեք, որ դուք արդյոք կընդունեք իմ տղային, հիմա նախ անդրադառնամ մինչև թոփալ ոչխարի պահը, հա, այստեղ Նիկոլ, ցեղասպան, կապիտուլյան, տականք, ոնց ասեմ, վամպիր կնոջդ հետ միասին, դու երևի թե հույս ունեիր, որ քո տղային առոք-փառոք նորից զոմբիացնելու, որ դու քո աթոռին վեր ընկնես, նորից զոմբիացնելու քո այդ մասսային, հա, երևի թե մտածում էիր, որ քո նման էլ ծախված շուն Ալիևը որ կա, հա, Ալիևը կընդունի տղայիդ կտանի 5 աստղանի հյուրանոցում կպահի, բայց այստեղ դու անուն կհանես, իբրև թե տղայիդ հանձնում ես ամբողջ գերիների նկատմամբ, Ալիևը ինչքան ոչխար է, այնքան քեզանից ուղեղով է։ Դու պատասխանը պաշտոնապես լսեցիր Ալիևին, երբ որ Ալիևը մեր գերի ընկած առյուծ հերոս տղաներին չփոխեց անգամ քո այդ պիվա ծախող տղայի հետ։ Նա առաջարկեց ընդամենը 2 հատ թոփալ ոչխար տղայիդ հետ կփոխի, այստեղ հարցը առաջանում, հա? Ալիևը ինչու վամպիր է սատանակինը որ ունի Աննա Հակոբյան կոչեցյալը, որ կոչ էր անում հրավիրում էր Շուշի թեյ խմելու, մուղամ լսելու, որ տարբեր Տիգրանակերտ, հա, տարբեր տեղեր որ նկարվում էր, հասկացնում էր, որ սա էլ ենք տալիս, նա էլ ենք տալիս, վերջիր ֆոտոսեսիաները անցկացրեց, Այստեղ իմ մոտ հարց առաջանում, խնդրում եմ պարոն Գևորգյանը ինձ օգնի, հենց ինչու տղային առաջարկեց, տղային կփոխանակի 2 թոփալ ոչխարի հետ, բայց այս վամպիր սատանա կինը որ կա, Նիկոլի կինը, հա, Փաշողլու, ինչի առաջարկեց էշ, Ես իմ կարծիքը ասեմ, նոր խնդրում եմ ձեր կարծիքը, որովհետև ոնց ես հասկանում եմ, Ես երեք միտեղ էլի ես հարցազրույց էի տալիս, որովհետև այդ տան տղամարդը Աննան է կառավարել պատերազմը, հասկանում եք, Աննան է բունկերից բունկեր,
էլի ըստ օթից կախված լուրերի, ըստ շրջանառվող լուրերի, թե հիմա չար լեզուների, բարի լեզուների ասում էին, որ Արցախում հանդիպելա թուրք գեներալների եւ միասին են կազմակերպել այդ պատմությունը։ Եթե Նիկոլի վրայից այն որ ասում էր ժողովրդին ասում էր, հա տեսեք հեսա ոնց ենք շինելու, մեկը լինի ասենք Նիկոլը շինող լիներ իր կնոջը կշիներ, որ բունկերից բունկեր բարոյահոգեբանական աջակցություն ցույց չտար։ Հիմա այստեղ խնդրում եմ ձեր կարծիքը։ Ինչու Ալիևը առաջարկեց ոչ թե որց էշ, այլ էգ էշ։ Երևի թե այսքանը։ Իրականում պարոն Պետրոսյան, իսկապես սահմանները ամեն, հա, այնպիսի բառեր օգտագործեց, հիմա Ներեցեք ինձ դրա համար էլ ես իր լեքսիկոնով պատասխանեցի իրեն։ Այո, այդպիսի բառեր, չգիտեմ, խնդրեմ։ Շնորհակալություն։ Այստեղ գործում է ականնդական, ատամաննդատաման սկզբունքը։ Մենք երբեք որևէ այլ ղեկավարի այսպիսի լեքսիկոնով չենք քննադատել։ Այդ ինքն է մեզ ձեռնոց նետել։ Ինքն է այդ մարտարավեր արել, մենք էլ մեր սովորության համաձայն ընդունում ենք մարտարավերը եւ ղեկավարվում ենք այն կարգախոսով, որ հաղթողին չեն դատում։ Իսկ այս դեպքում հաղթողը մենք ենք։ Հիմա ասենք ըստ էության, ես լիովին կիսում եմ Արիաննայի արտահայտած մտքերը ամբողջությամբ, որովհետեւ դրանք իրականությունից են բխում։ Դրանք ոչ բանսարկություն են, ոչ չեղած բանը հանել ցուցադրելու փորձ են, դրանք իրականություն են։ Հիմա ասենք իրականության մյուս փաստերին։ Ասում եմ ես նորից վերցնեմ պետության ղեկը, ես իմ սովորության համաձայն ցիտում եմ, իսկ ով էր քեզ այդ տղա խանգարում այդ ղեկը ունեցած ժամանակ պետությունը ճիշտ ղեկավարել։ Ինքը այսօր Անժելա ջան, հարգելի ժողովուրդ։ Հարգելի Արիաննա, ինքը հիշում եք։ Ինքը ի սկզբանե դեմ էր սուպեր վարչապետությանը, չէ՞։ Եվ իր քարոզարշավի խաղակարտերից մեկը այն էր, որ ես հենց դառնամ վարչապետ, օրենսդրական նախաձեռնություն եմ ցուցաբերելու սուպեր վարչապետական համակարգը փլուզելու ուղղությամբ։ Բախի չարի արա։ Ինքը պահեց հիմա եւ այսօր միազնյա ղեկավարում է ոստիկանությունը, ազգային անվտանգության ծառայությունը եւ պետական վերահսկողական ծառայությունը։ Այսինքն, քեզ ով էր խանգարում, ի՞նչն էր խանգարում։ Դու որ պահին այն ժամանակ են քոյն լավ ախտերով, արա։ Երբ ուզենայիր կարայր 20000 մարդ մի ժամում հաներ փողոց։ Հաներ փողոց, եթե գտնում էիր, որ պետական մարմինները շրջանցում են օրինականության սկզբունքը, գործում են ի վնաս Հայաստանի Հանրապետության շահերի, հաներ փողոց։ Կամ քո իրավապահ համակարգի նկատմամբ ունեցած անմիջական վերահսկողության լծակների շնորհիվ կարգավորել եք հարցերը։ Այսօր դու ոչ մի հարց չես կարգավորել, գնաց է հրաժարական ես տվել, հիմա ասում ես մի հատ ընձի նորից կարգեք վարչապետ, ես արայսի շտանգի մրցում չէ, որ դու 2-3 անգամ մոտենաս ծանրաձողին, այդ տղա։ Հաջորդը, ասում Ալիևին կոչ եմ անում, տղայիս փոխարինեմ բոլոր գերիների հետ։ Արա նախ Ալիևին Թալինից կոչ չեն անում, արա է։ Դու կարող ես ձեռես առես աղես։ Ալիևը դու ասում ես բանա մենք իրար հետ անդադ կապի մեջ ենք, դու եթե բայց Ալիևը ես իհարկե թքեմ Ալիևի վրեն են, իր այդ զինվորների վրեն էլ ով որ մեր գերիներին անարգում է, բայց Ալիևը ի տարբերություն քեզ այդքան անխելք չի, որ առյուծներին փոխարինի գարեջուր վաճառող հետ արա դու չես ջոգում, ինչ ես ասում։ Դու քո ասածը, դու լսում ես քո ականջը։ Դու որ մի բան ասում ես, դու մի հատ լսի, մի հատ հայլու դեմը կայնի, արա Նիկոլ։ Հայլու Նիկոլ չէ։ Հայլու դեմը կայնի այդ տղա։ Մի հատ դու ասա, դու քեզ լսի, հետո նոր դու քո ասածը հանձնի հանրության դատին։ Ասում եմ ես ինքնասպան կլնեմ։ Արա դու սկի պաշտոնից չես կարող հրաժարվես, դու ոնց կարաս քո կյանքից քեզ զրկես։ Այս ստախոս, այ յալանչի թուրքերեն ստախոս։ Հա? Այս ինչ, ասենք, այս ինչ դեմագոգիա է։ Այ ինքը սկի կարգին դեմագոգել չի։ Հələ սրա խուժանությունը, այս բանի Փաշիևի։ Գերիները ասում եմ, մեզ 1-2 ամիս կներեն։ Հասկանում եք ես ինչ ասում սա։ Արա այդ տղա, դու քո գաղութում ամեն օրը քո ճակատագրի եւ քո անվան վրա մեծ ազդեցություն ա ունեցել։ Այդ այն դեպքում, երբ որ դու հայերի մասնակցությամբ ես, հայերի ներկայությամբ ես, այո, հիմա դու գետինը չես մտնում, որտես բան ես ասում, արա։ Դու գերու կարգավիճակը, վիճակը պատկերացնում ես, դու արա, որ այդ մարդկանց
վառում են կրակայրիչով, ես այն օրը խոսել եմ մի ազատագրված գերու հետ, ամենավերջին կտանքների, խոշտանգումների ենթարկելու, արա դու քո պաշտոնը պահելու համար, այդ դու ոնց ես այդպես բան քեզ թույլ տալի ասես, գերիները մեզ 1-2 ամիս հələ սրա լկտիության աստիճանը նայ, այսինքն ինքը նախ դու որտե՞ղ գիտես որ գերիները 1-2 ամսից են ազատվելու, մի հատ եթե գիտես չես ասում, մի հատ ասալ արա, հա? Այո, այսինքն Արիանա ջան, այստեղ ողջամիտ կասկած, որ ինքը ուրեմն գիտի, պայմանավորվածություն ունի, թե գերիներ, բայց կարելի է գերու արա դու այդ գերիների ծնողների վիճակը պատկերացրու, արա քուտաղեն իր համար նստած գարեջրատանը կայֆավատալում, իսկ դու ասում ես գերիները թող 1-2 ամիս, ես զարմանում եմ, ես Փաշինը խորհրդական չունի, որ թքեն երեսին ասեն ճիշտը որն է ինչ պետք է ասի։ Դե երևի թե իր նման էր խորհրդական։ Ես պարզապես նաև ճիշտն ասած իհարկե պահպանելով իմ հայտարարությունները, որ ում եմ սատարելու, բայց ընդդիմության վրա զարմացած եմ։ Այս ընդդիմությունը խի չի դիմում կենտրոնական ընտրական հանձնաժողով։ Սրա խուժանությունները, չէ՞ որ այդ սպառնալիքները, դե ընտրական օրենսգիրքը Անժելա ջան արգելում է նախընտրական քարոզության ընթացքում այդպես անցենզուր արտահայտությունների սպառնալիքներ, գնում բան է խոստանում մարդկանց։ Ես էլի նորից բացարձակապես երկուսիդ է ձեր արտահայտությունների հեսա դրա մասին եմ խոսում։ Հաշեցին ոստիկանություն, բա ով պիտի զբաղվի, բա այդ Հիմա նայեք։ արտահայտություններով։ Ասեք։ Չէ, ասեք։ Ուրեմն ես քաղաքական բաներ չունեմ կապ իրանց հետ, գիտեք։ Բայց երբ որ Ծառուկյան Գագիկը նախորդ ընտրությունների ժամանակ նոյեմբերյանում մի խեղճ քաղաքացու խոստացավ աջակցել, բան էին ուզում սկսեին, հետապնդում։ Ես հիմա իր հետ ոչ քաղաքական կապ ունեմ, ոչ ես օբյեկտիվ եմ ասում։ Արա բա դու այսօր հելել ես քարոզարշավի ընթացքում ասում ես այս ճանապարհը կասֆալտենք, այն բանը կանենք, բայց այս կենտրոնական ընտրական հանձնաժողովը չես ես, էշի դնջությամբ դնջում։ Դա ես այդ եմ ուզում հասկանամ։ Հաջորդը, այսինքն ես հիմա անդիմադիր, որովհետև իրանք են շահագրգիռ ուժը, իրանք իրավունք ունեն դիմել կենտրոնական ընտրական հանձնաժողով, այս բանը բոշա բանի բոշայական այդ կեցվածքով Նիկոլի գործողությունները վիճարկել, ես ինչ է նշանակում։ Ուրեմն որոշ ընդդիմադիրներ հելնում են եւ բան են անում, ասում են, բայց մենք համերաշխության։ Արա ում եք գնում դուք համերաշխության։ Սրանով իբր ուզում են բան անեն, ընտրական գործընթացին խաղաղություն հաղորդեն։ Ում եք գնում արա ընտրության, համերաշխության։ 7000 երեխու գլուխը կերած մարդու հետ, 10000-ից ավել հաշմանդամություն տված մարդու հետ, հա արա, ում եք գնում դուք, ես ուզեմ հասկանամ, ինչ համերաշխության մասին, այս մարդը սահմանադրական կարգի տապալմամբ զավթել է վարչապետի աթոռը, 7000 երեխու գլուխ է կերել, 10000-ից ավել տղեկի սարքել է հաշմանդամ, որոնց ապական անհասկանալի է։ Այս մարդու հետ են ուզում գնամ։ Տեսեք, այս մարդու հետ։ Ոչինչ լսում եք, չէ՞ բաղերը։ Թույլ կտակ մեկնաբանը։ Բառնության կոչ։ Բառնության կոչ։ Որի վերաբերյալ իրանք բերին նախագիծ։ Քրեական օրենսգիրքը կներեք, Արիանա ջան, համալրելու, լրացնելու։ Բռնության կոչերի դասական նախակարապետը բռնության կոչը դատապարտող նախագիծ է բերում։ Ու Թալինում էլ խրխնջում է բանը ժպտալով։ Ու բան անում։ Ասում է մենք պետք է հաղթենք, մենք հաղթել ենք արդեն։ Արա նախ այդ աղա, լսի, որ դու եթե ժողովրդավարությունից ես խոսում, դու մինչև ընտրությունները
Հասկացանք, որ ապօրինաբար տիրացել ես վարչապետի պաշտոնին, նորից շարունակում ես։ Դու ինչ իրավունք ունես հայտարարություն անել, որ դուք արդեն հաղթել եք։ Եվ ինչը անել։ Սա ժողովրդը, որովհետև Անժելա ջան, Արիանա ջան, որովհետև ինքը արդեն իսկ գլխած նախածրագրել է այս ամեն ինչը։ Այդ բռնությամբ այդ բոլոր միջոցներով հաղթելու իր հնարավորությունը արդեն ապահովագրել է, դրա համար է տենց խոսում։ Նրան ով է ձեն տվողը։ Ջիտակից մարդն, դուք եթե նայեք իր անդրազանգվածին, կիսախելագարներ, ցնորվածներ, Մեկ խնդրում եմ դրանց դեմքերին նայեք ու դուք կտեսնեք թե ով է նրան սատարող զանգվածը։ Ես կարող եմ եւ ասենք լինեն ազնիվ երիտասարդներ, ովքեր իսկապես ազնիվ մղումներով, բայց ես այդ երիտասարդներին կոչ եմ անում, ձեր ցավը տանեմ, հեռու մնացեք այդ ճարիքից։ Դա եթե այսօր ժողովուրդ ջան ինքը իր ընտանիքի անդամին, իր տաղուն, իմ տղեն իմ սրբությունն է։ Ես իմ տաղուն թակավոր եմ ասում։ Տաղուն, հեսա կասեմ, չէ, բայց ասենք թե ինքը իր տղուն ասում է հանեմ ղրկեմ գերի, արա այդ տղա, նախ եթե դու ուզում ես քո տղուն ղրկես գերի, նախ հələ սրա անգրագիտություն ես էլ ասեմ եւ լսենք ձեզ։ Ուրեմն ասում է թող պատանդի կարգավիճակը, հəլես անգրագետին։ Պատանդը հենա ում որ վերցնում են, որ ասենք թե շահագրգիռ անձի նկատմամբ ունենան դրամական պահանջներ։ Ասենք երեխուն վերցնում են, ասում են այսքան փող կբերես, որ քո երեխուն հələ սրա անգրագիտություն պատանդ ու գերին իրարից չի տարբերում։ Արա դպրոց գնա այդ տղա։ Դու կարող ես Իջևանում դպրոցել չես գնացել։ Ձեր որներ Ենոքավան։ Ամոթ չունես դու արա։ Էս ինչ անգրագիտություն ես թույլ տալի։ Ասում եմ իմ տղուն պատանդի կամ որևէ այլ կարգավիճակով։ Ասենք պատանդ հետո որևէ այլ ինչ է, էլի մտես քեզ հարց եմ տալի, արա։ Այ բոզ Նիկոլ, հարց եմ տալի քեզ։ Ինչա պատանդից հետո ուրիշ ինչ կարգավիճակ կա։ Պատանդն ու գերին, այ տղա, իրարից ոնց որ էշտ ու ձին իրարից, դու չես ամաչում, այտենց համեմատություն ես անում, արա։ Պատանդի կարգավիճակով, դե ուրեմն տաղոտ համար այն առած այդ փողերից կֆռած որ բան անեն։ Այն երևի փողմող ես առա, երևի արդեն լավ դզել ես քեզ, դրա համար էլ կամ դու էդի ասելու բանը, քու տղեն ով է, արա, որ փոխանակվի մի քանի հազար գերու հետ։ Մի հատ կարանք իմանալ։ Մեր արքայորդի է, թագավորի տղա է, ինչ արա քեզ խաբել են արա որ դու թագավոր ես։ Ես քեզ ասեմ, եթե դու թագավոր ես, ես էլ Երուսաղեմի պատրիարքն եմ, արա։ Դու ով ես որ դու այդպիսի համեմատություն անես, փոխանակում անես, ասես իմ տղուն հազարավոր գերիների հետ փոխանակեք։ Դու եթե տենց է տաղուտ հենց հիմա խրկի թող ոտ էթա բան, Գեղարքունիքի մարզ կամ էթա սահման, ասի ես եկել եմ, ոչ թե տենց հելնես ապուշ շապուշ դուստաս, արա։ Հերիկայի ժողովրդին ես դեմագոգիայով կերակրես, այդ տղա։ Այդ բոսյակային վարքագիծը թարգի։ Դու այսօր պատվա փրկվելու մի հնարավորություն ունեիր։ Գայիր, տղամարդավարի ասել ժողովուրդ ջան, ձեր ցավը տանեմ։ Այո, ես ընդունում եմ, որ իմ թերությունների պատճառով պատերազմը մենք տանուլ ենք տվել, բայց աղերսեիր ժողովրդի բարեհաճությունը, կամքը եւ նաեւ քաղաքական ուժերի ընկերակցությունը, ասել եկեք օգնեք ոնց անեմ, ոչ թե այդ տղա ձևականորեն հրաժարական ես տվել, իբր դու բան ես, էլի ես մի հատ նոր կարծիք ես ուզում, նոր գնահատական ես ուզում ժողովրդից հասկանալ, ստանալ, հետո էլի գնում ես ցուցակի, ինչի՞ մար հրաժարական տվիր, արա, պետության ղեկը քո ձեռքն էր, ու որ ասում ես ապագա կա, արա դու Հայաստանի ապագայի հետ բացարձակապես կապ չունես, դու այնքան կապ ունես, ինչքան ես Մոզամբիկի հետ։ Արիանան արձագանքել, հետո դուք շարունակեք։ Այո, ես ուզում եմ մի քանի կոմենտ անել այդ որ Քոչարյանին, Քոչարյանի հասցեին, որ ասեց, որ ինքը աղաղակելով ոչ միայն Քոչարյանի, նաև Սերժ Սարգսյանի, այո, որ ասում է դու եթե տղա ես, այո, եթե տղա ես, հերթով գալիս եմ, կամ տղա չես, հիմա այստեղ հարց, Ադրբեջաննամետ Նիկոլ Փաշօղլուն, Քոչարյանի տղա կամ չտղա լինելը, որտեղ ես տեսել, մեկը դա, խնդրեմ թող պատասխանի, երկրորդը, երբ որ էլի այդ տեսակ հիստերիկ կոչերով, երբ որ դիմեց Սերժ Սարգսյանին, վիրավորեց, ասեց իմ տղային աշոտիկ
չասեք, բայց Նիկոլ Փաշօղլուն ես ուզում եմ ասել, որ ես անձամբ քո տղային աշոտիկ եմ ասում, քանի որ դու եւ քո կինը, այն որ խափում եք մարդկանց ասում եք, որ 2018 թվականից մեր ընտանեկան բյուջեն շատ վատացել է, այն որ դու քո աշոտիկի համար 4 միլիոն դրամ դու տալիս ես ըստ լուրերի աշոտիկի ախրանային, որ տանում բերում են, բայց չգիտես ինչու, տղատ են նորից են փնթի վիճակներով, սա մի արվեստ է, որ իրենք այո ընտրել են իբր տեսեք, բայց այնտեղ մարդիկ կան, այ գիտեք ներկայացնում են, որ աշոտիկը մեղ չունի, աննանտիրություն չի անում, ընտանիքը կապ չունի նրա հետ, ոչ, այդպես չի, սա մի զոմբիացման եւ տական խավարի մի տեսակ է, որոնք նրանք նորից այս մի քանի օրը ուզում են ազդել նորից մարդկանց վրա, որպեսզի Նիկոլը նորից կարճի իր աթոռից, բայց դա բացառվում է, դա չի լինի։ Եվ հետո, այո, ես ինչ եի ուզում ասել, երբ որ դու պատրաստ ես, Պետրոսյանը ճիշտ ասաց, հա, պատանդ եւ գերի կարգավիճակը ինքը չի տարբերում մեկը մյուսից, ես առաջարկում եմ Նիկոլ Փաշօղլուն իր աշոտիկին, քանի որ մենք շատ մոտ ենք աշոտիկի հետ, մենք շատ մոտ ենք, հենց իմ գրասենյակի մոտ է ինքը փակված արդեն, իդեպ ասեմ ձեզ, փակված դուռը չի բացում, էլ դուրս չի գալիս, ես կարող եմ թակել դուրը եւ ձեր թույլատվությամբ, եթե Նիկոլ Փաշօղլին իրականում ուզում է հանձնել Ադրբեջանին, չնայած իրան նման էլ մի ապուշը կա Ալիևը, հա, առաջարկեց, որ տղային կփոխարինի 2 ոչխարի հետ, թոփալ, այո, այն էլ ոչխարի, այո, ոչ առողջ ոչխարի հետ, տվեք ձեր տղային, ես փոխեմ մեր Հայաստանի Հանրապետության առյուծ տղաների հետ, բավական կապիկությունները տանես, եւ հետո այդ որ դու ասում ես 18 թվականից ընտանեկան բյուջես նվազել է, այո, հələ այդ գումարները որտեղից, այդ քո սատանա կնոջ այդ բրենդային սարոշկեքը, մի հատ էլ լոգոներ են դնում, այո, $39,000 տալիս է իր հարդարանքին, ես անցած անգամ եմ ասել, կինը վաքսի վրայի մեյմունը, ինչքան ուզում եմ միլիոններ էր ծախել, ոնց գեղցի, ոչ թե գյուղացին դա սրբություն է, ոնց գեղցի կա, այդպես էլ գեղցի մնալու է, նույնը, բայց այդ բրենդային սարոշկեքին եք հակնում, մեր սենց սիրալիր թաթիկի բռնած, բայց հլա, որ Նիկոլը ապուշ եմ, որ արփած սկսում է դուրս տալ, որ ասում է ումը բռնենք շինելու ենք, դուք հասկանում եք ես ինչի եմ հիմա ես այդ լեքսիկոնով խոսում, ես էլի եմ ասել, երբեք ես ինձ թույլ չեմ տվել մյուս նախագաների հասցեին այս լեքսիկոնով արտահայտել իմ մտքերը, երբեք չի եղել, ամենասուր քննադատությունը եղել է, բայց եղել է գեղեցիկ եւ չափի մեջ, իսկ ինչու պիտի չխոսեմ, եթե ոմն Արցախը չսիրող, Հայաստանը չսիրող, Թուրքի լամուկ Նիկոլ Փաշօղլին կարասի բռնելու ենք շինենք, թող գնա իր կնոջը շինի, մենք էլ այս ձև իրեն կպատասխանենք, եւ թող որևիցե մեկը մեզ հանձինս ինձ չասի ինչի է այդ լեքսիկոնով խոսում, լավ եմ անում խոսում եմ, հայրենիքը սիրում եք դուք էլ, հայրենիքի համար դուրս եկեք պաշտպանեք, Նիկոլը ոնց խոսում է նույն պատասխանը ես տալիս եմ իրեն, եւ ուզում է Նիկոլ չէ, ուզում է ով ուզում է լինի, չփորձվի հանկարծ ոստիկանությունով ինձ վախացնի։ Հիմա տեսեք, ինչ է ասել Լենա Նազարյանը, ծանոթ եք թե ծանոթ չեք, մենք ենք գերիներին պատանդ պահում, գուցե Ադրբեջանից պահանջեք, Լենա Նազարյանը պատասխանը գերիների վերադարձը ձախողելու մասին։ Դա այդպես է։ Երբեք էլ Լենա Նազարյանից, չէ, Լենա Նազարյանից որևէ մեկը ոնց կարա լուրջ բան ակնկալի։ Հիմա տեսեք, այս Նիկոլ Փաշինը ինչ է անում հիմա։ Հիմա ինքը դիտավորյալ այս քարոզարշավի ընթացքում քաղաքական մրցակիցներին բերում է խուժանոցան դաշտ։ Այսինքն ինքը բացարձակ ծրագիր չի ներկայացնում։ Ինքը ընդհանրապես զբաղված է ասել Սերժիկ, Ռոբիկ, արա դու կարաս Սերժ Սարգսյանի դեմը հելնես կայնես տես բան ասես։ Դու կարաս Ռոբերտ Քոչարյանի դեմ կանգնես ասես Ռոբիկ, արա դու խելքդ հացի հետ կարող ես լափելս չես ջոգում։ Կամ ասենք էդի ինչ քարոզարշավին եթե Անժելա ջան։ Հիմա ես եմ, ասենք ես անկախ պատգամավոր եմ,
Ես կարող եմ մի բան էլ ասեմ, որ ասենք թե ինչ որ կասկածի տեղի կա կամ անընդունելի լինի։ Արա բա դու երկրի վարչապետի աթոռին սավաղված, լեղոզված անձ ես, արա դու քո կարգավիճակը չես հասկանում։ Ինչ է նշանակում Սերժիկ Ռոբիկ։ Դու էդ ինձ ձև ես խոսում քո քաղաքական հակառակորդների, հիմա էլ քեզ էլ ասեն Նիկոլիկ, ու դու իրոք Նիկոլիկ ես։ 0 Հա, ասենք ես մարդ այսինքն տեսեք Անժելա ջան, ինքը միտումնավոր ձևով ես արդեն վստահ եմ, որ իր միակ հույսը մնացել է քաղաքացիական բախումը, որովհետև նա ծրագիր չի ներկայացնում։ Նա չի ասում ժողովուրդ ջան, ասենք այսքան տարածություն, ասենք մենք վերանվաճենք մեր հողերը, այսքան ասենք թե ներդրում կունենանք օտարերկրյա, այս շինարարությունը կարվի, ինքը աստու օրը հելնում սկսում է սրա նրան սպառնալիք, հեսակատեն, դու ինչ կարաս անես, արա է, ինձ էլ են կանչել ոստիկանությունը, հետո ինչ, քեզ թվում է այսը դրանից հետո պատի ընկճվեի, կամ ասենք Արյաննան կամ մյուսներս քու մասին կարծիք չհայտնենք, դու մենք քու մասին անընդհատ ասել ենք։ Հիմա սրա ծպտյալ հանցակիցների, ծպտյալ համագործակցողների արտահայտությունները Այն Բարբաջանյան Արմանը որ կա։ Ում անունը կապվում է տարօրինակ հակումների հետ։ Խոսում է ասում է հայրենիքի վաճառքով են զբաղված եղել։ Արա հիմա ուր է այս դատախազությունը, ես չեմ հասկանում։ Խի հիմա չի Արման Բարբաջանյանին, այդ ում անունը որ տարօրինակ սեռական հակումների հետ է կապվում, կարծեմ ինքն խոստովանել էր, որ ինքը այդպես բաների մեջ կա, հիմա հաստատ չասեմ։ Արա խիչ են կանչում, հարգելի դատախազություն։ Ինչի՞ չեք Արման Բարբաջանյանին կանչում եւ ասեք, այդ ինչ հայրենիքի վաճառքի գործարքի մասին է խոսքը։ Այդ նույն Արման Բարբաջանյանը խոսա հայրենիքի շահի մասին։ Դա նույնն է, որ ես խոսամ թունաքիմիկատների կառավարման միջազգային վարկագծի կանոնների մասին։ Դա ինչ կապ ունի ընդհանրապես հայրենասիրության հետ, Արման Բարբաջանյանը։ Ես ընդամենը մի ամիս ու կես առաջ օրենսդրական նախաձեռնությամբ էի հանդես եկել բարձրաստիճան պետական պաշտոնյաների հրապարակային ստախոսությունը քրեականացնելու մասին։ Նիկոլ Փաշինի անմիջական հրահանգով նախագիծը մերժվեց։ Գիտեք ինչ մերժվեց, որովհետև Նիկոլ Փաշինը բացի ստախոսությունից ուրիշ որևէ զենք չունի ժողովրդի մոտ իր ունեցած երբեմնի հարգանքը պահպանելու համար։ Դրա համար էլ ինքը մերժեց, որովհետև ինքը գիտեր, որ բանին Քարոզարշավին ինքը միայն սուտ է խոսալու։ Ուրեմն բոլորին սպառնում է դատի տալով, ինքը բերեց ներկայացրեց նախագիծ քրեական օրենսգրքի 226 2 ցուցիչ հոդվածը ավելացնելու համաձայն որի արգելվում էր բռնության հրապարակային կոչերը, այսօր այս մարդը իր Քարոզարշավը սկսում է բռնության կոչով, ավարտում է բռնության կոչով, նա որևէ ծրագիր, ժողովուրդ ջան, խնդրում եմ, մի քիչ սառնասիրտ եղեք, խնդրում եմ, ուշադիր եղեք, շատ եմ խնդրում բոլորին, Հայաստանի բոլոր բնակիչներին, ժողովրդին մեր, խնդրում եմ։ Այս մարդը ծրագիր չունի, նա չի գալի նորից վարչապետ։ Արա ծրագիր ունեիր, անեիր։ Ինչի համար ես դու, եթե դու հրաժարական ես տվել նորից խես վարչապետության հայտ ներկայացնում, գնում անդը մի քանի աննորմալ կանանիքել են, որ տնից դուրս են գալի, ոչ մի երաշխիք չկա, որ տանտեղը կհիշեն, հետ կվերադառնան, ծափ են տալի, ասում են Նիկոլ վարչապետ։ Արա Նիկոլը վարչապետ չէ, Նիկոլ վարչապետ եղել է արդեն։ Հետո գիտեք ինչն է բան, սրա թիմի անգրագիտությունը։ Իրան դիմելուց ասում են պարոն վարչապետ։ Արա նա նախ վարչապետ չի, պաշտոնակատար է, երկրորդ նախ այդպես կարգավիճակ չկա։ Երրորդ արայել եմ ասում, ինքը վարչապետ էր, այդ ով էր իր ձեռը բռնել։ Սաղին ում պետք էր կալանավորում էր, ում հանդեպ պետք էր քրեական գործ հարուցել էր տալի, ում ինչ բիզնես պետք էր տալիս էր, ումից ինչ բիզնես պետք էր ապահովում էր, որ հրաժարվի։ Նրան ինչն էր խանգարում, որ երկիրը կառավարի։ Որովհետև այստեղ մի հատ վարկած կա։ Դա իմ անձնական վարկածն է։ Նա ուրեմն ոչ թե եկել է երկիրը կառավարելու, նա եկել է երկիրը քանդելու, Արցախը հանձնելու եւ նաեւ Հայաստանը հանձնելու։ Կամ նորից եմ ասում, դու արձակուրդում ես, արա, Նիկոլ։ Դու ինչ իրավունք ունես արձակուրդի ընթացքում քո ծառայողական ավտոմեքենաները եւ քո տեխնազորը օգտագործել քո Քարոզարշավի համար։ Հա? Հետո այնքան էլ անգրագետ է, Քարոզարշավի առաջին արձակուրդ չէր ձևակերպել, հետո երևի որ թքինք մնին կողքից, նոր հասկացա որ հետին թվով դի արձակուրդ ձևակերպել։ Նիկոլ, այն որ դու ասում ես որ
դու հաղթելու ես, դու քաղաքական երազախապության մեջ ես այդ տղա։ Ուշադիր եղի, հետո բանը շորերդ կփոխես առավոտ։ Եվ նա պիտի խոսվի նրա մասին, որ թույլ դուք ասում եք այսպեսի։ Չէ, նա եթե Անժելա ջան, նա եթե ասում է, ես մենք նորից ընտրվելու ենք, նա եթե ասում է, սա նշանակում է, որ նա թքած ունի ժողովրդի կարծիքի վրա։ Գայդը թույլ տրվելու է Արիանը։ Տանել Բախման։ Մի բան էլ ասեմ ու զիջեմ խոսքի իմ հարգարժան գործընկերոջը, որ ասում է շինելու է, Մարիաննան էլ ասեց։ Արա դու չես կարա շինես, դու ընդամենը շինանյութ ես, արա։ Դու շինանյութ ես, դու չես կարա շինես։ Դու կյանքում ինչ ես շինե։ Մի հատ շենք կառուցել ես 3 տարվա մեջ, հա, այդ աղա։ Մի հատ դպրոց կառուցել ես, մի հատ մանկապարտեզ գնացել ենք մենք անցյալ տարի, երբ որ Բարգավաճ Հայաստանի անդամ էի, բան է, Եղարքունիքի մարզում, Անժելա ջան, դպրոցը դու զուգարան չուներ, պետքարան չուներ, դպրոցի պետքարանը Արիանա ջան, բանը 50 մետր դպրոցից հեռու աղջիկների ու տղեկ դու պատկերացնում եք այդ երեխեքը ձմեռով այնտեղ գնում են պետքարան, զուգարան են գնում։ Արա դու գնա այդ դպրոցները շինի, այդ տղա, դու որօրվա շինողն ես, կամ դու որ խոսում ես բարեկարգությունից, հարգանքից, դու ոնց ես քեզ թույլ տալ ասես կամերաները իան եք, բոլորին շինելու եմ։ Արա դու շինանյութ ես, դու շինող տղա չես։ Լավագույն դեպքում կարող է հանգարց մի հատ անճաշակ գտնվի քեզ շինի։ Խնդրեմ, ինչու այս հարցով եմ միշտ փակում, ինչու չի կարելի իրեն ձայն տալ Նիկոլին, բայց մինչ այդ եթե ինչ-որ բան ունեք ավելացնելու, խնդրեմ։ Չէ, ավելացնելու ոչինչ չունեմ, այո, Նիկոլին ոնց կարելի է նման թուրքին, Արցախը չսիրող, Հայաստանը չսիրող, Արցախը հանձնող, այսքան զոհեր, այսքան գերիներ, այսքան անհետ կորածներ, այսքան ինվալիդ, երիտասարդ, մատաղ սերունդ, մեր նոր սերունդը Նիկոլը վարի տվեց, նա ցեղասպան է, եւ ի վերջո ոնց կարելի է թրքա մեկ Նիկոլ Փաշօղլու ընտրել։ Իհարկե ոչ, իհարկե նա այդքան չկա, գիտեք ոնց ինքը հարբում է, հարբած վիճակում դուրս է գալիս, այն հիստերիկ կանայք, այդքան հիստերիկ չէ, ոնց որ այս թուրքը, այս Նիկոլը հարբած էշ սկսում է դուրս տալ, հաջորդ օրը երևի թե Աննան մի լավ տեղին, ասեն շոյում է ամուսնում, տեղին, որ հաջորդ օրը խեղճացած եւ չփխում է, ոնց ասեք պարոն Պետրոսյան, այո, ուշադրություն դարձրեք քարոզարշավների ժամանակ այդպես խրխնջալով, արա ինչի վրա ես ծիծաղում, դու ինչ հաջողություն ես, այդ տղա արձանագը, մեր զոհերի վրա ես ծիծաղում, մեր գերիների վրա ես ծիծաղում, անհետ կորածների վրա ես ծիծաղում, ես ասում եմ, ես շատ վատ հոգեվիճակում եմ հիմա, շատ վատ առողջական վիճակում մի կերպ եկել եմ հարցազրույցի հաղորդման, որովհետև հարգելով ձեզ, հարգելով մեր երկրի խնդիրները հասկանալով, արա դու ինչի վրա ես ծիծաղում, մեկ ես ուզեմ հարց տամ, ես երդվում եմ Արիանա ջան, ես վերջի ամիսներին ոչ մի ծնունդի չեմ մասնակցել, որ հազարավոր հրավերներ եմ ունեցել, ոչ մի կանոնքի չեմ մասնակցել, ոչ մի հարսանիքի թող մեկը բերի մի հատ հակառակն ապացույց, ես տրամադրություն չունեմ, սա գնում սկսում է բերանը 3-ի վրա բացած խրխնջալ, արա ինչի վրա ես խրխնջում, այ հիմարի մեկը, դու ասես 1-2 ամիս թող գերիները մեզ ներող կլեն, արա դու հասկանում ես այդ երեխեքի վիճակը, այդ ծնողների վիճակը, ես ուրիշ բան չունեմ ասելու։ Այ ինչի է խրխնջում ձյան նման Նիկոլ Փաշինյանը բոլորիս վրա, հա? Երեք Սերժ Սարգսյանը ձայնագրություն հրապարակեց։ Հիշում եք իր խոսքը, որ ասես պետք լինի ինձ կդնեմ գժի տեղ։ Երբ որ մարդիկ ասում են նա գիժա, ոչ, սա այնքան խելացի սրիկա է, որ իրեն գժի տեղ դնելով եւ Արցախ հանձնեց, եւ Հայաստանն է հանձնելու։ Նա թքած ունի եւ Արցախի վրա, եւ Հայաստանի վրա։ Նիկոլ Փաշօղլին այս թուրքի լամուկը ծորով, թորով թալանելա, տեղին, ես դա հրապարակել եմ, թե իր սատանակինը Շվեյցարիա, ոմն ալիգարխի կնոջ հետ, մոտորերը ես այդ ալիգարխի անուններ կհրապարակեմ, ոնց են մեկնել Շվեյցարիա Ժնև քաղաք, հա, եւ ինչքան գումար են տարել բանկում պահել։ Այնպես որ
գիժ չի կարելի անվանել, նա իրեն դրել է իրոք գժի տեղ, երբեմն մարդիկ արտահայտում են, որ սրան շապիկ հագցնեն տանեն գժանոց, ոչ, սա գժանոցի ապրանք էլ չի, իրեն պարզապես գա են ղեկավարը, գա են տղեն, ոչ էլ աղբանոց, չէ, դա իր համար պատիվ կլինի աղբանոցում, Կատարողական հիմնարկությունից հետո այո, всё, ես հենց դա եի ուզում ասել, նա քաղաքական լիլիպուտ է, նա ընդհանրապես բարձունք չունի, եւ ես կոչ եմ անում մեր քաղաքական ուժերին, արդեն մի քանի օր է մնացել ընտրություններին։ Ուրեմն մոռացեք բոլոր տարաձայնությունները, ես երբեք չեմ ողջունել չարյաց փոքրագույնով ղեկավարվելու սկզբունքը, բայց այս դեպքում ստիպված ենք տուրք տալ այդ սկզբունքին, հարգելի ժողովուրդ, հարգելի քաղաքական գործիչներ։ Բոլորս միավորվենք, միասին, ով ինչով որ ի վիճակի օրենքի շրջանակներում վերջ տանք այս քաղաքական աղբին, որովհետև մենք կորցնում ենք երկիր։ Այո, ես ընդունում եմ Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի այն հավաստիացումը եւ Հայաստանի երրորդ նախագահի այն հավաստիացումը Սերժ Սարգսյանի, որ ասին, որ սա այլ ընտրություններ են։ Այստեղ արդեն ինչ որ քաղաքական ուժերի պայքար չի գնում։ Այստեղ երկիրը փրկելու խնդիրն է, ժողովուրդ, խնդրում եմ ձեր սաղի ցավը տանեմ։ Մոռացեք այդ ներքին հակասություններ, եթե ունեք, բնական է, կարող են լինել, ոչինչ, ամեն ինչն էլ մարդու համար է։ Այո, պետք է հանուն Հայաստանի, մենք պետք է բոլորը, ներողություն Արիաննա ջան, պետք է բոլորը միավորվեին, մի հատ դաշինք ստեղծեին հանուն Հայաստանի անվանումով, ու սրանք վռնդեին այս քաղաքական դաշտից։ Վերջ, սա էր ճիշտը։ Շնորհակալություն, Մենք էլ ենք շնորհակալ։ ժողովի պատգամավոր Գևորգ Պետրոսյանը եւ Newspress կայքի հիմնադիր Արիաննա Հովսեփյանը։ Շնորհակալություն ձեզ։ Մի մոռացեք հետևել մեզ Facebook-ում, ինչպես նաև բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին։